Պարոն Սողոմոնյան, օրերս տեղեկացանք, որ եկեղեցու եպիսկոպոսներ են միացել Փաշինյանի հակաեկեղեցական գործընթացին, ինչպես է գնահատում այս փաստը։ Շատ ցավալի է, որ եպիսկոպոսները միանում են հակասահմանադրական գործընթացի։ Միանում են այնպիսի մի գործընթացի, որի մեջ լիուլի են քրեական տարրերը այդ գործընթացի։ Իրենք միանում են իշխանությունների կողմից եկեղեցու ինքնավարության, ազատության, ինքնիշխանության, ինքնագլխության ոտնահարման այդ process-ին եւ հասկանալի է, որ դա իրենք անում են ոչ իրենց կամքով։ Գուցե որոշները ինչ որ ակնկալիքներ կարող է ունենան։ Շատ ցավալի է այս մասին խոսելը իհարկե։ Որոշներն էլ գուցե որ իրենց վրա կան կոմպրոմատներ, դա ենթադրություն է եւ ողջամիտ ենթադրություն է։ Համենայն դեպս այդ ամենը շատ եթե կոմպրոմատի շանտաժի արդյունքում է այդ ամեն ինչը տեղի ունենում, դա արդեն իսկ մենք գործ ենք ունենում քրեա իրավական հարաբերությունների հետ եւ դատապարտելի է եւ պատժելի է եւ հետագայում երբ որ հետա կլինի արդար դատաքննություն եւ այդ ամեն ինչը կպարզաբանվի, բոլոր մեղավորները պատասխան կկրեն, իսկ իրենց արած քայլը շատ պարսավելի է բարոյական տեսանկյունից, հանրային բարոյականության տեսանկյունից, որովհետեւ իրենք մասնակից են դառնում եկեղեցի քանդելու process-ի, թեև չի քանդվելու եկեղեցին դրանից, ես համոզված եմ, ավելի քան համոզված եմ, որ չի քանդվելու եկեղեցին դրանից, բայց սասանում է որոշակիորեն եւ դա նպաստում է մեր շատ մոլորյալ հայրենակիցների մոտ եկեղեցու կառույցի հանդեպ, եկեղեցու ինստիտուտի հանդեպ անվստահության վերաբերմունքի ձևավորմանը այս իրենց քայլը հենց հանրային բարոյականության տեսանկյունից է շատ վատ իրենք շատ ծանր կացության մեջ են դնում նաև իրենց թեմերի ովքեր որ թեմակալ առաջնորդներ են իհարկե իրենց թեմերի քահանաներին, սպասավորներին, որոնք որ հայտնվում են ծանր վիճակում, որովհետև հավատացյալ մարդը չի իմանալու որտեղ գնա ինքը պատարակ լսի, եթե ինքը ուզում է անպայման որ պատարակը հավուր պատշաճի կատարվի, ճիշտ ձևով կատարվի եւ պատարակի ընթացքում հնչի անպայման կաթողիկոսի Գարեգին II անունը եւ ստիպողաբար Փաշինյանի կողմից ստիպելու արդյունքում չհնչեցնելը քահանաները ստիպված փաստորեն եթե ենթարկվում են այդ ճնշումներին եւս իրենք էլ են շատ վատ դրության մեջ ընկնում եւ առհասարակ հանրային այդ համերաշխությունը սասանվում է եկեղեցին ինքը ունի միավորիչ հանգամանք է միավորիչ ֆունկցիա է եկեղեցին պատարակի ժամանակ երբ որ բոլորը իրար ողջույն են տալիս եւ երգում են այդ հատվածը ողջունի Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ այդ հատվածը երբ որ երգում են, այնտեղ ասում է, չէ, որ եկեղեցին մի անձ եղև։ Այսինքն բոլորը այդ պահին դառնում են մեկ անձ, եկեղեցու ներսում բոլորը դառնում են մեկ անձ եւ հենց ամենա այդ սրբության սրբոցին հարվածելը եւ պատարակները պղծելը սա ուղղակի բարոյականության տեսանկյունից շատ պարսավելի է եւ այն եպիսկոպոսները, որոնք որ մտնում են այս տիրադավ, դավադիր, պարսավելի խաղի մեջ, իրենք արժանի են ամենաբարոյական տեսանկյունից, ամենաբացասական գնահատականների եւ նրանցից մարդիկ կան, որ ես անձամբ եմ ճանաչում եւ առիթը օգտագործելով, առիթից օգտվելով ուզում եմ խնդրել, հորդորել, որ ետ դառնան անառակ որդու օրինակով ետ դառնան, չշարունակեն այդ խոտոր ընթացքը։ Այս շաբաթներ առաջ ԿՊԱ-կան պատգամավորներից մեկը հայտարարել էր, որ հոգևորականների մասին կոմպրոմատներ ունեն եւ ով չմիացավ իշխանությանը, նրանց մասին հրապարակումներ են արվելու։ Արդյոք օրենքը այս ամենի հետ կապված մեկնաբանություն չունի, օրենքի խախտում չէ սա։ Իհարկե եւ հայաքվեն է այդ մասին հանցագործության մասին հաղորդում տվել եւ այլ անձինք են այդ հանցագործության մասին հաղորդում տվել այդ կոմպրոմատը դա ապօրինի ապացույց է դա բազում սահմանադրական նորմեր խախտելու արդյունք է հանդիսանում այդ կոմպրոմատը դա ապօրինի ապացույց է դա մարդու անձնական կյանքի անձեռնմխելիության սահմանադրական նորմի խախտում է եւ դրանով գործել սահմանադրության դեմ հանցանք, գործել բարոյական հանցանք
քրեական հանցագործություն թույլ տալ, որպեսզի դա օգտագործվի եկեղեցու դեմ պայքարում, այստեղ մենք առաջին հերթին օրենքի հետ խնդիր ունենք եւ դատախազության հետ խնդիր ունենք, քննչական մարմինների հետ խնդիր ունենք, որոնց որ ներկայացվել է համապատասխան հաղորդումը, որոնց որ ընթացք չի տրվել համապատասխան։ Այսինքն մենք ունենք օրինակ ընտրողական մոտեցում։ Երբ որ Դանիել Յոհաննիսյանն է տալիս հաղորդում մի ապօրինի ապացույցով ձեռք բերված տվյալի հիման վրա, այն զրույցը, որ տեղի է ունեցել նախկին Հայր աղանի եւ Նաթան Սրբազանի միջև, որտեղ որ լսվում է իբրև թե հոգեվորականին ցույցերի մասնակցելու պարտադրանքի մասին, իբրև թե ենթադրյալ, դրա կապակցությամբ քրեական գործ հարուցվում է, բայց այդ գաղտնալսման կապակցությամբ, որը որ մասնավոր անձանց միջև տեղի ունեցած զրույց է եղել եւ ոչ ոք իրավունք չունի անվտանգային մարմինները, իրավապահ մարմինները, եթե չկա դատարանի սանկցիա դրա համար, եթե դա ազգային անվտանգությանը սպառնացող ինչ-որ կասկածների հիմքի վրա տեղի ունեցած գաղտնալսում չէ օրինական ճանապարհով, ապա դա ապօրինի ապացույց է, իսկ այդ ապօրինի ապացույց ձեռք բերելուն ուղղված գործ չի հարուցվել։ Մենք այսպիսով տեսնում ենք, որ պետությունը, պետական մարմինները, քննչականը, դատախազությունը, մնացած իրավապահ համակարգ, շատ դեպքերում նաև դատարանները վերածվում են քաղաքական իշխանության ձեռքի գործիքի։ Սա եւ հակաժողովրդավարական է, սա մեզ շատ վատ տեղեր է տանելու, սա մեզ տանելու է դեպի բռնապետություն եւ բացի այդ էլ նաեւ պետական համակարգի վստահությունն է գցում քաղաքացիների աչքին։ Քաղաքացին այլևս իր պետությանը չի վստահում, որովհետեւ պետությունը ոչ թե նրա անվտանգությունը ապահովելու մասին է մտածում, այլ պետությունը առաջին հերթին մտածում է քաղաքական իշխանության, պետությունը դառնում է քաղաքական իշխանության գործիքը եւ այդ իշխանական բուրգի գլխին կանգնածի իշխանությունը պահպանելուն ուղղված գործողություններ է անում։ Փաշինյանը երկար տարիներ քննադատել է Նավասադ Կճայանին, իսկ այսօր արդեն հայտարարում է, որ որդիաբար խոնարհվում է նրա առաջ։ Այս տարբերությունը ինչու համար են հատկապես առաջ բերում։ Փաշինյանի բարոյական կերպարին չանդրադառնանք, երևի այստեղ ասելիք շատ չկա։ Եթե նա լիներ բարոյական կերպար, նա առնվազն նոյեմբերի 9-ից հետո 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո չպետք է լիներ քաղաքական ասպարեզում կամ առնվազն պետության ղեկավարի հավակնություն չպետք է ունենար։ Նրա բարոյական կերպարի մասին չխոսենք։ Պատասխանը շատ պարզ է։ Նա օգտագործում է Նավասարդ arczepiskoposին, ես տակավին այդպես դիմեմ, որովհետև ինքը հանդիսանում է բարձրագույն հոգևոր պաշտոնյաներից մեկը, նա օգտագործում է կաթողիկոսի դեմ իր պայքարի մեջ, եկեղեցու դեմ իր պայքարի մեջ է օգտագործում, եւ երբ որ այլևս պետք չի գա նրան, նա այլևս ոչ մի կերպ, ոչ մի ձևով շփում առնչություն չի ունենա կամ ընդհակառակը կարող է նաեւ նրա վրա կոմպրոմատներ ունենա եւ ես ներքին համոզմունք ունեմ, որ ունի այդ կոմպրոմատները եւ այդ կոմպրոմատները կօգտագործի։ Պետք է պարզապես հասկանան մարդիկ, այդ եպիսկոպոսները պետք է հասկանան, անգամ եթե իրենց վրա իսկապես կա կոմպրոմատներ եւ իրենք խայտարակվելու բարոյական պարսավանքի արժանանալու հիմքեր կան, պետք է այնքան բարձր լինել, որ կամովին ընդունել այդ խայտարակությունը, այո, ընդունել դա, անգամ եթե հրապարակվեն ինչ-որ վիդեոներ եւ այլն։ Ներողություն խնդրել, զղջալ, ապաշխարել, բայց մնալ եկեղեցու ներսում, չքանդել իրենց անձը ավելի կարևոր չի, քան հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցին, որը 2000 գրեթե 2000 տարեկան է եւ որի նվիրապետական կարգը 1725 տարեկան է եւ Գրիգոր Լուսավորչից մինչեւ օրս երբեք ընդհատում չի ունեցել։ Չի կարելի այդ եկեղեցու դեմ գնալ։ Այդ ձեր կարծիքով ինչ պետք է անի եկեղեցին այս պարակտումների եւ այս խոչընդոտները հաղթահարելու համար։ Ես ինձ իրավունք չեմ ուզենա վերապահեմ խորհուրդ տալ եկեղեցուն կամ կարծիք արտահայտել այդ կապակցությամբ, որպես քաղաքացի, որպես հանրային գործիչ կարող եմ իմ տեսակետը, կարծիքը արտահայտել, ամենայն դեպս ես ուզում եմ համաձայնություն հայտնել ազատազրկված մեր հոգևոր հայրերի, Բագրատ arczepiskoposi, Միքայել arczepiskoposi եւ Մկրտիչ եպիսկոպոսի կարծիքների հետ, այն
քայլերը, որ նրանք են հուշել կալանավայրից եւ բանտից, ես համաձայն եմ, որ այդ միջոցները պետք է կիրառվեն եւ ստեղծվի մի վիճակ, որ թեմերում ծառայող մեր քահանաները, ովքեր որ կոնկրետ թեմակալ առաջնորդների համակարգման, ենթակայության ներքո են ծառայում, անմիջապես հավատարմության իրենց վերահաստատեն հավատարմությունը Գարեգին II կաթողիկոսի նկատմամբ եւ այդ մնացած մարդկանց հարցերը, այդ եպիսկոպոսների հարցերը, որոնք որ խոտոր ճանապարհ են բռնել կամ որոնք որ երկչոտել են եւ այդ երկչոտության պատճառով մեծ վնաս են հասցնում մեր եկեղեցու հեղինակությանը եւ մեր ազգի հեղինակությանը եւ մեր ժողովրդի, մեր պետությանը, մեր ինքնությանը, նրանց հետ կապված հարցերը արդեն եկեղեցու ներսի հարցեր են եւ եկեղեցին իր կանոնական նորմերով, իր ներքին կանոններով այդ հարցերը կլուծի։ Ես ձեռնպահ եմ մնում։ Պարզապես իսկ որպես քաղաքացի, իմ քաղաքացիներին, իմ հայրենակիցներին ուզում եմ պարզապես կոչ անել, որ նախ իմանան, թե որ քահանան է, եթե որևէ քահանա, որևէ եպիսկոպոս, որը որ խախտում է իր հնազանդության ուխտը, իր հավատարմության ուխտը Գարեգին II-ի նկատմամբ, նրա հոգևոր սպասավորությանը չպետք է դիմել, չպետք է նրան խնդրել կատարելու մկրտության կարգ, հուղարկավորության, թաղման կարգ եւ այլն, մնացած բոլոր բաները պետք է այդպիսիք, որոնք որ դուրս են գալիս եկեղեցուց, իրենց դուրս են դնում եկեղեցուց, այդպիսիք ուրեմն չպետք է մեր քաղաքացիները պետք է հեռանան նրանցից, մերժեն նրանց այնքան ժամանակ կամ իրենք խոսեն հետները, մինչև որ այդ մարդիկ հույս ունենանք, որ դարձի կգան։ Օրինակ ես լսել ենք, մամուլից տեղեկացել ենք, որ կոնկրետ օրինակ Կոտայքի թեմի քահանաներ դեմ են գնացել։ Այդպիսի տեղեկություն մենք ունենք, որ դեմ են գնացել իրենց թեմակալ առաջնորդի այդ հորդորին կամ կարգադրությանը չհնչեցնել Գարեգին II-ի անունը պատարագի այդ հայտնի հատվածում եւ մեր քահանաները հրաժարվել են փաստորեն։ Այդպիսի վերաբերմունք է պետք։ Գանք հայ-ադրբեջանական հարաբերություններին, օրեր առաջ մենք տեսանք, որ փոխադարձ այցեր տեղի ունեցան Բաքվից Երևան, Երևանից Բաքու, մարդիկ գնացին եւ ակնհայտ էր, որ այդ այցերին մասնակցում էին հենց իշխանության ներկայացուցիչները, կարծես թե իրենց թևի ներկայացուցիչները, ըստ ձեզ ինչու է սեվական խաղաղության մթնոլորտը փորձում ստեղծվել հանրության համար։ Ադրբեջանցիները Բաքուն Փաշինյանին ֆորա է տալիս, ժողովրդական լեզվով ասենք, այսինքն ցույց է տալիս, որ քանի որ Փաշինյանը անդադ խոսում է, որ խաղաղություն է լինելու, այդ փուչիկը փչվում է նաև Բաքվի կողմից, մի կողմից այդպես է լինում, մի կողմից նրանք կարծես թե հայ ժողովրդին էլ ասում են, որ իսկապես խաղաղություն է լինելու եւ տեսեք սահմանագծում, սահմանազատում խաղաղ գործընթացներ են իրականացնում նրա համար, որպեսզի այդ խաղաղության լոզունգով, խաղաղության խոստումով Փաշինյանը նորից գա իշխանության, նրանց համար օդի եւ ջրի պես անհրաժեշտ է, որ Հայաստանում լինի ապազգային թույլ թրքահաճո իշխանություն, իսկ Փաշինյանը վաղուց է դա ապացուցել, որ ինքը ներկայացնում է ապազգային թույլ թրքահաճո հայրենադավ իշխանություն, դա է պետք ադրբեջանցիներին։ Կլինեն ընտրություններ, եթե Աստված մի արածցե հաղթեն այդ ընտրություններում, դա ադրբեջանցիների համար հիանալի հնարավորություններ է լինելու իրենց պահանջները արագ ձևով իրականացնեն, մինչև քանի դեռ տարածաշրջանում աշխարհաքաղաքական Ադրբեջանի համար ոչ նպաստավոր տեղաշարժեր չեն եղել։ Այս է ամբողջը։ Այ հետևում ենք նաև ընդդիմադիր դաշտի գործունեությանը եւ առաջ են գալիս ուժեր, որոնք եւս համաձայն են, իրենց համարում են ընդդիմադիրներ, եւ համաձայն են Ալիևյան խաղաղության պայմանագրի ստորագրմանը, ինչ է կարծում, սա չի նշանակում, որ Ալիևը նաև քաղաքական ներքին դաշտում է շակի կանոններ թելադրում։ Անկեղծ ասած, ես չգիտեմ ում նկատի ունեք, որ ընդդիմադիր գործիչներն են ասում, որ խաղաղության պայմանագիրը ընդունելի է, եթե չգիտեմ ինչ-որ մարդիկ տակտիկական ինչ-որ բանից ելնելով ինչ-որ հարցեր չեն ասում, առհասարակ խաղաղությունը, այո, խաղաղությունը կարևոր է, ով է ժխտում դա, ով է ժխտում, որ պետք է լինի խաղաղություն, բայց խաղաղություն ինչպես
երբ, ինչ պայմաններում, խաղաղություն այնպիսի խաղաղություն, որտեղ խաղաղության այնպիսի պայմանագիր, որտեղ որ չկա Արցախի հարց, որտեղ որ չկա արցախցիների հավաքական անվտանգ եւ արժանապատիվ վերադարձի հարց, առնվազն էս մի հարց է, որ չկա, բնականաբար չի կարող լինել բոլոր ռազմագերիների պատանդարվող անձանց ազատ արձակելու հարց, ժողովրդի ինքնորոշման իրավունքի հարց, այս պարագայում չի կարող լինել խաղաղություն։ Խաղաղությունը պետք է լինի ինչ-որ արդարության որոշակի ընդունելի սկզբունքների հիման վրա։ Այդ արդարության սկզբունքները ոչ միայն կարելի է ձևակերպել, այլև կարելի է զգալ։ Ժողովուրդը զգում է, որ չկա, այդ արդար ձևով չի տեղի ունենում, արդարության հիման վրա տեղի չի ունենում։ Ադրբեջանի հասարակությունն էլ է զգում, հատկապես այն գիտակից հատվածը, որոնք որ հասկանում են, որ այսպես միակողմանի զիջում, պարտադրանք թելադրելով սպառնալիքի ներքո խաղաղությունը երկարաժամկետ չի լինելու եւ ի վերջո խաղաղություն դա չի լինելու։ Դա առաջացնելու է ռևանշի ցանկություն, միանշանակ առաջացնելու է ռևանշի ցանկությունը։ Հետևաբար բնականաբար այն ձևով ինչ որ Նիկոլ Փաշինյանն է առաջ տանում, այդ ձևի խաղաղությունը դրական համարելը նոնսենս է։ Եվ օրեր առաջ կրկին Ղազախստանում Փաշինյանը պարգևատրվեց այդ երկրի բարձրագույն պարգևով, ըստ ձեզ որ ծառայության համար իրեն պարգևատրեցին։ Ըստ իս այն ծառայության, որը նա մատուցել է թուրքական աշխարհի միավորման ուղղված այդ գործընթացները արագացնելու համար։ Ըստ իս նրա համար, որ նրա անմիջական մասնակցությամբ դրվել է Զանգեզուրի միջանցք կոչված ապազգային պրոյեկտի կյանքի կոչման սկիզբը, եւ դա տնտեսական պրոյեկտ չէ, բացարձակ, դա քաղաքական պրոյեկտ է եւ ամեն օր, գրեթե ամեն օրյա ռեժիմով Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաներն են այդ մասին խոսում, որ Զանգեզուրի միջանցքը թուրքական աշխարհը միավորելուն ուղղված պրոյեկտ է, իսկ նույն Ղազախստանը թուրքական պետությունների միության անդամ երկիր է, այսինքն մասնակցում է թուրքականության շրջանակներում ինտեգրացիոն գործընթացների եւ պատահական չէ, որ այդ պարգևատրումը կատարվել է, որովհետեւ ես կոնկրետ երկկողմանի հարթությամբ հայ-ղազախական հարաբերությունների այդպես որակական զարգացում չեմ տեսել, որ ասենք այ տեսեք հայ-ղազախական հարաբերությունները որպես երկկողմ հարաբերություններ ինչ աստիճանի են զարգացել եւ դրա համար նրանց երկրի նախագահ Հայաստանի ղեկավարին պարգևատրում է։